Հունվարի 1-ից Հայաստանում ներդրված հաշմանդամություն ունեցող անձանց անձնական օգնականի դրամադրման նորացված ծրագիրը դժգոհություն է առաջացրել պոտենցիալ շահառուների շրջանում։ Շատերն արդեն հասցրել են հրաժարվել ծրագրից։ Ըստ փորձագետի, կառավարության որոշումն էականորեն տարբերվում է հանրային քննարկման ներկայացված տարբերակից։ Վերջնական տարբերակի վերաբերյալ իրենց դիրքորոշումը հայտնելու հնարավորություն չեն ունեցել։ Օրինակ, անկախ նրանից հաշմանդամություն ունեցող անձն ունի կարգ թե ոչ, անձնական օգնականի ծառայություններից օգտվելու համար նորից պետք է անցնի կարգ ստանալու ճանապարհը։ Սահմանափակվում է այդ ընտրության հնարավորությունը, փաստացի հնարավորությունը, քանի որ ընտրել հնարավոր է միայն պետության ՊՕԱԿ-ի կողմից, որը ես խիստ կասկածում եմ, որքանով կոմպետենտ են, հա, ինչ-որ այդ տրեյնինգներ անցկացնելու հաշմանդամության, անձնական օգնության վերաբերյալ, ինչ-որ ՊՕԱԿ-ի կողմից հավաստագիր, հա, կամ դեմ լիցենզիա որակավորում, մի խոսքով տված մարդկանցից միայն կարող է անձը ընտրել անձնական օգնականի։ Ինչու, եթե օրինակ անձը օգտվում է փաստացի եւ օրենքը չի թողում արգելում, որ անձնական օգնականը լինի օրինակ ընտանիքի անդամ։ Ալավերդյանը մտահոգի չէ համարում նաև այն, որ հաշմանդամություն ունեցող անձն այս ծառայություններից օգտվելու համար ստիպված պետք է լինի անցնել նաև սոցիալական անապահովության գնահատման պետական համակարգով։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հիմնավորմամբ ծրագրի նպատակն է հաշմանդամություն ունեցող անձին հնարավորություն տալ անկախ ապրելու և իր համայնքում ներառվելու։ Կառավարության որոշման համաձայն անձնական օգնականի ծառայություն ստացող շահառուներն են հենաշարժական, տեսողական և հոգեկան մտավոր խնդիրներով ֆունկցիոնալության խորնաստի Իջանի սահմանափակում ունեցող անձինք, ում ընտանիքը հաշվառված է ընտանիքների ապահովության գնահատման համակարգում և ունի 10-ից բարձր անապահովության միավոր։ Մինչև որոշման ընդունումը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ներկայացրել է որոշման նախագծի հիմնավորում, որում նշվում է. Տեղեկատվական համակարգերից ստացված տեղեկատվության համաձայն այդ չափանիշներին բավարարող անձանց քանակը կազմում է շուրջ 4900 մարդ։ Նույն փաստաթղթի համաձայն պետությունն անձնական օգնականի վճարի համար հատկացնելու է 1050 դրամ մեկ ժամի դիմաց։ Այս ծառայությունների համար տարեկան դրամադրվելու է շուրջ 5 միլիարդ դրամ։ Ալավերդյանի խոսքով պետության կողմից ծառայության դրամադրման համար հիմք պետք է լինի ոչ թե տվյալ ընտանիքի սոցիալական անապահովության համակարգում հաշվառված լինել չլինելը, այլ պոտենցիալ շահառուի ծառայությունից օգտվելու իրական անհրաժեշտության փաստը։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։